Բագրատ Սրբազանի դեմ արդյոք ցուցմունք կա, թե ոչ, խնդրում են հարցնել քեզ։ Ուրեմն գործով կա 34 վկա, մենք ամեն անգամ այդ ասում ենք, որևէ վկա, որևէ ընդդեմ ցուցմունք չի ասել, որ Բագրատ Սրբազանին ճանաչելով, կարող ասել են, որ ճանաչել են, բայց չի ասել, որ որևէ ապօրինի քայլ Բագրատ Սրբազանը պլանավորել է իրական։ Ինչի վկա են իրենք, էլի։ Ուղղակի վկա են նրա համար, որպեսզի դատախազները գան դատական նիստին, ասեն, քանի որ գործով կան վկաներ, որոնց վրա հնարավոր է խոչընդոտել, քանի որ ուրիշ հիմք չկա, էլի։ Դրա համար ասում ենք, լավ, ինչ խոչընդոտեն, ինչը փոխեն, այդ մարդիկ որևէ ընդդեմ ցուցմունք չեն տվել, ինչը կարող են ցանկանալ փոխել, որևէ պատասխան չի հնչում։ Եթե կա վկա, ապա այդ վկային հնարավոր է խոչընդոտել կամ վրան ազդել։ Երբ որ այդ հարցնում եք, իսկ ինչը կփոխեն, ի՞նչ է պատասխանը։ Պատասխան չկա։ Դատավորը ուղղակի ասում է, լավ, դուք խոսեցիք, դուք էլ խոսեցիք, ես որոշում եմ։